Տեղյակ եք, որ վերջերս Վաշինգտոնում ստորագրվել է փաստաթուղթ Հայաստանի Ադրբեջանի միջև խաղաղության մասին։ Հավատում եք, որ խաղաղություն կլինի եւ արդյոք Փաշինյանը կարող է բերել իրական խաղաղություն։ Խաղաղությունը չեն բանը, ողորմա, խաղաղությունը պարտադրանք է։ Աղջիկ ջան, խաղաղությունը ստելով խոչ չի եղնի։ Հələ կնաշետես ինչ կկատարվի։ Գելիք սա Հայաստան մենք չունենք։ Իրանք են Հայաստանը տեսողը, այսինքն լիզուն քաշեք, ոչ խոսա, ոչ էլ որ։ Ինչ ասեմ։ Էդիկ փաստաթուղթ չէ։ Էդիկ պարզապես Փաշինյանը խնդրեց, որ մեր թուղթը տվեք, ստորագրեմ տակը, որ մեր ժողովրդին ցույց տամ, որ տեսեք, ես խաղաղության պայմանագիր կապի։ Ինչ խաղաղության մասին է խոսքը, եթե մենք Բաքվում ունենք քաղաքական բանտարկյալներ։ Եթե խաղաղության պայմանագիր է ստուգենք, այդ մարդիկ այնտեղ գործ չունեն անելու։ Բայց թուրքը էլի իրանը կեն, իշկան Նիկոլն էլի տակից թուրքը իրա դավաճանությունը կեն է։ Թուրքը երբ ուզեցավ հարձակվել, այս խաղաղությանը չի նայել։ Ինքը ինչ որ գործեր ունի, բաներ ունի, լքտես ինչ որ պետք չէ ներկայիս։ Թուրքը եթե հարմարություն ստեղծվավ, ոչ մի խաղաղության պայմանագիր, թուրքը ինչ պայմանագիր։ Թուրքի համար պայմանագիր գոյություն ունի, մանավանդ այդ մարդը մեր բանը, անել են հակահայկական քարոզներ կիրսա, լրիվ Երևանը իրանցն է, բանը, Սևանը իրանցն է, սա ինչ որ է իրանցն է, Հայաստանն իրանցն է։ Այդ մարդիկ ինչ խաղաղության պայմանագիր։ Դիք ձև է, իշխանությունն էս ոչ որ բռնել է, մի սար հաջողվավ։ Օրինակ ես մարդ կա, տան մեջ կերսա, մի կա աշխատանքի մեջ է, ինքը կպաշտպանե Փաշինյանին։ Զինվորականներ կան, պաշտպանեն, որովհետև կուզեն խաղաղություն։ Գիտեն, այս խաղաղությունը Փաշինյանն է ստեղծել։ Խաղաղությունը կռիվ գծող է Փաշինյանը։ Այն ձևի թուրքն մեզ որ ստիպված թուրք որ չուզենա հարձակվել, ախորժակը բացվի։ Դե խոսքը վերաբերվում է օգոստոսի 8-ի խաղաղության պայմանագրի համար, չագիշտավոր մի մարդը, որը 4 պատերազմ բերել է իմ երկրիս համար եւ պատրաստվում է հավանաբար 5-րդ պատերազմն էլ բերել։ Ինչ խաղաղության փաստաթղթի մասին է խոսքը։ Ինքը ընդհանրապես պատերազմի սիմվոլն է։ Ոչ մի խաղաղություն ես իր օրոք չեմ կարող տեսնեմ։ Եթե խոսքը խաղաղության պայմանագրի մասին է, ադրբեջանական զորքերը իմ սուվերեն Հայաստանի Հանրապետության տարածքում ինչ գործ ունեն, ինչ գործ ունեն Ջերմուկի դիրքերում, ինչ գործ ունեն Սև լճի տարածքում։ Հեսա մեծ նկարտումներով ունեն Սևանա լճի աջ ափի մասին, Գեղարքունիքի մասին, ինչ խաղաղության մասին է խոսքը։ Ես ուզում եմ հասկանալ այդ խունտայի ներկայացուցիչները, որ գովաբանում են խաղաղության փաստաթուղթը, ինչի մասին է։ Ստապ են դատում, թե ուղղակի հաջողանալու իրենց պարագլխի համար ինչ որ դիվիդենտներ հավաքել, ինչ որ լայքեր հավաքել, գովաբանում են օգոստոսի 8-ի փաստաթուղթը, ինչի մասին է խոսքը։ Չէ, չեմ հավատա։